Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Իսկին Ադիպեկյան, նախ հանդիպումից ինչպեսի տպավորություններով եք դուրս եկել, ինչ ակնկալիքներ ունեիք արդյունքում։ Անկեղծ ասած, մի քիչ հույսս մեծ, բայց պատկերացումներս եւ ակնկալիքներս մի քիչ բան են, որովհետեւ քանի որ ես որպես դիտորդ եմ այս ամեն ինչի մեջ, հա, շատ լավ պատկերացնում եմ գործի ծավալը եւ չունենալով պատկերացում ռեսուրսներից, խոսքը գնում է տեղեկատվական, մարդկային, փորձագիտական, աշխատանքային եւ այլ դրա համար ես հույս ունեմ, որ գոնե այս անգամ մենք կհասնենք այն կետին, որին մենք գալիս ենք արդեն շուրջ 6 տարի եւ հուսամ, որ ի վերջո մենք կազատվենք այս 6 համյա մղձավանջից։ Տեսեք, ինչպես դուք ասեցիք, դուք դիտորդ եք, հա, կողքից եք այդ ամենին, եւ որպես այդպեսին կողմնակալ վերաբերմունք պիտի որ ճունենաք, քանի որ ինչի եմ սա ասում, որտեվ իշխանական պատգամավորներից մեկը նշել էր, որ ամեն շարժվող բան չէ, որ շարժում է։ Ըստ ձեզ այս գործընթացը, գործողությունները այս 2-3 շաբաթը, որ տեղի են ունենում, ինչ են հիշեցնում, ինչ է իրենից ենթադրում, հա։ Անկեղծ ասած, ես նոր ՎԿ-ա եմ եղել Հայաստանում գոյություն ունեցող այդ ինտելեկտուալ զանգվածի գոյությանը, հա, մարդիկ խոսում են գիտական լեզվով, մարդիկ գործնական առաջարկներ են անում, ոչ մի այդ ատելության խոսք, այսինքն այն մակարդակի զրույցներն են, որին ես սովոր եմ իմ ամբողջ կյանքում, հա, ընտանիքիցը սկսած, իմ կրթահամալիրներով, աշխատանքային միջավայրում, հա, ու դրա հակառակ կողմը գործող իշխանություններն են, որոնք բառից բուն իմաստով թիվ 1 ամբիոնից քուչի բազար են տանում։ Դա է ինձ ցնցում, որ ինձ ներկայացնող անձը, հա, պատգամավորը իրան թույլ է տալիս այդ քուչի բազարի մակարդակին ելույթներ ունենա թիվ 1 ամբիոնից։ Դա երևի ամենակարևոր բանն է, ինչից ես ուզում եմ ազատվեմ այսօր։ Ես չեմ ուզում ԱԺ-ի ամբիոնից նման մակարդակի խոսքեր լսեմ, նման մակարդակի դատողություններին հետ առնչվեմ, հասկանում եք, ինձ պետք են լուրջ գիտականորեն հիմնավորված, փաստերի վրա հիմնավորված, ես չգիտեմ, այսինքն բարձր մակարդակի տեքստեր եմ ուզում լսեմ, ես ուզում եմ, որ իմ պատգամավորը ինձանից այնքան խելացի լինի, որ ես բերանս բաց լսեմ ու նայում եմ այդ քուչի շներին ու ամոթ եմ ինձ զգում, ես ուզում եմ, որ այդ մարդիկ չլինեն, նրանք չունենան հնարավորություն առհասարակ ինչ-որ կարծիք հայտնեն ամբողջ ժողովրդի անունից։ Facebook-ում ինչ ուզում են թող գրեն, այդ իրանց անձնական գործն է։ Թիվ 1 ամբիոնից նրանք իրավունք չեն այս մակարդակի դատողություններ անեն։ Սա է խնդիրը։ Այսօր Ալեն Սիմոնյանից երբ հետաքրքրվեցին լրագրողները, թե ինչու չեն հակադարձում Ալիևի հայտարարություններին, նա ասաց, որ չենք հետևում Ալիևի հայտարարություններին։ Պետության գործառույթների մեջ չի մտնում արդյոք նաև հակադարձել այն հայտարարություններին, որոնք վիրավորություն ունի այսպիսի հրաշալի կազմակերպություն, որի մաս եմ եղել ես մինչև 2019 թվական, փաստացի 19, բայց էապես մինչև 18, որը կոչվում էր Հանրային կապերի և տեղեկատվության կենտրոն, որը ստանում է բյուջեից հսկայական գումարներ և որի գործառույթներից մեկն է մոնիտորինգ անել, այդ թվում նաև Ալիևի խոսքերը, և հակիրճ տեսքով ներկայացնի այդ թվում նաև Ալեն Սիմոնյանին, և Ալեն Սիմոնյանը պարտավոր է, կրկնում եմ, պարտավոր է կարդա այն փաստաթղթերը, որը վարձատրվող մոնիտորինգ անողները պատրաստում են նրա համար, որտեղ նա պարտավոր է, ի պաշտոն է պետք է իմանա, ինչ է խոսում Ալիևը։ Եթե նրան թվում է, որ ԱԺ-ը խոսնակ լինելը դա ընդամենը ֆուտբոլ գնալն է, ձուկ բռնել գնալն է և կնիկ փոխելն է, նա չարապես
խորապես սխալվում է, նա պարտավոր է իմանա, ի պաշտոն է, նա այդվում նաև դրա համար է աշխատավարձանում, որ իմանա ինչ է խոսում Ալիևը, որտև Ալիևի խոսքից բխում է նրա քաղաքականությունը։ Կներեք, եթե Ալեն Սիմոնյանը հարկ չի համարում լսել և հետևել Ալիևի խոսքերին, հարց, իսկ այդ պոակը ինչի համարը, մինչև հիմա ֆինանսավորվում, եթե նա չի կատարում այն գործառույթները կամ նրա աշխատանքը պիտանի չի այս վարչակազմին, ինչի համար եք այդ մարդկանց փող տալիս։ Դուք ասիք հույս ունեք, որ այդուհանդերձ կստացվի այս իշխանություններին հեռացնել իրենց աթոռներից, բայց այդուհանդերձ Ալեն Սիմոնյանը այսօր ազգային ժողովում հայտարել է, որ 2026 թվականին ընտրությունների ժամանակ իրենք կիրանցում շռնդալից հաջողությունների են հասնելու ու մեծ թվով ձայներ են ստանալու, ինչպես նաև դրան հաջորդել է այն արտահայտությունը, որ քաղաքականությունը առևտուր է։ Քաղաքականությունը առևտուր չի, քաղաքականությունը դա փոխ հարաբերություններ է, փոխադարձ արդյունավետության հիման վրա։ Ես հասկանում եմ, որ Ալեն Սիմոնյանի համար առևտուրը դա բարձրագույն հարաբերակցության, բարձրագույն մակարդակն է, դա նորմալ է, և ես չեմ զարմանա, որ կիրանցում նրան կստանան բացարձակ 100% ձայն, որտև կիրանցում 26 թվականին մարդ չի լինելու, և 0 մարդ նրանց տալու է 100% ձայն։